Պարոն Շահնազարյան, խոսելով ռուս-թուրքական հարաբերությունների կարծես թե հաշտեցման գնալու մասին, այստեղ նաև շնորհակալություն հայտնեց թուրքական կողմը Ղազախստանին եւ Ադրբեջանին, սա տարածաշրջանի վրա ինչ դրական ազդեցություն կարող է ունենալ։ Չի ասի, թե այդ ազդեցությունը կլինի դրական։ Լարվածությունը, որը ստեղծվել էր Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև կապված ռուսական ռմբակոծիչի խոցման հետ, ես բազմից մամուլով նշել եմ, որ այս լարվածության մեջ շատ ավելի մեծ նշանակություն ունի ոչ թե պետությունների միջև հակասությունները, այլ նախագահիների միջև անձնական հակասությունները։ Իրականում այս պետություններն ունեն ընդհանուր շահեր, և հատկապես վերջերս դրանք շատ ավելի ընդգծվեցին, երբ ըստ էության թե Ռուսաստանը, թե Թուրքիան հայտնվեցին ինչ որ իմաստով բավական լուրջ միջազգային մեկուսացման մեջ։ Այստեղից էլ արդեն նրանք ընդհանուր շահերը գերիշխեցին երկու նախագահների անձնական ամբիցիաների վրա։ Ինչ ազդեցություն կարող է ունենալ տարածաշրջանի վրա, գիտեք, արդեն 100 գրեթե 100 տարի տևող Ռուսաստանի եւ Թուրքիայի համագործակցությունը, որը սկսվել է 20 թվի, ձևակերպվել է 21 թվի ռուս-թուրքական պայմանագրով, դրական ազդեցություն չեմ կարծում, թե տարածաշրջանի վրա ունեցել է։ Եվ հիմա ես ասեմ, որ Ռուսաստանին շատ պետք էր այս համագործակցությունը Թուրքիայի հետ, կարծում եմ հարաբերությունները շատ արագ կվերականգնվեն, ոչ միայն առևտրական, առաջին հերթին հենց քաղաքական հարաբերությունները։ Ես բավական լուրջ վտանգ եմ տեսնում, որովհետև սա ինձ հիշեցնում է Լենին-Աթաթուրք դաշինքը, իր հայտնի բոլոր հետևանքներով, և հատկապես հիմա, քանի որ Ռուսաստանը Հայաստանի համար մեղմ ասած ոչ բարեկամ պետություն է, Թուրքիայի կարգավիճակը գիտենք, ըստ էության վերականգնում է այն առանցքը, որը ընդհանուր շահեր ուներ, Մոսկվա, Բաքու, Անկարա առանցքը, և այստեղից կարծում եմ Հայաստանի իշխանությունները շատ լուրջ հետևություններ պետք է անեն, որտեղ այդ լարվածության ժամանակահատվածը Մոսկվայի և Անկարայի միջև Հայաստանի իշխանությունները չօգտագործեցին, ես մամուլով բազմիցս նշել եմ, որ դա բավական լուրջ մանյովրի հնարավորություններ է ստեղծում Հայաստանի համար, դա չօգտագործվեց, հիմա պետք է շատ լուրջ հետևություններ անեն։ Նաև Թուրքիայի կողմից այս գործողությունները ըստես որքանով են պայմանավորված Եվրամիության, հա, քաղաքականությամբ, Բունդեսթանգի կողմից ցեղասպանության ճանաչում, և կարծես թե կասեցվեց Թուրքիայի Եվրամիության անդամ դառնալու գործընթացը։ Իհարկե, ուղղակի օրեն են կապված, ինչպես ասացի, որ Թուրքիան էլ է հայտնվել բավական լուրջ միջազգային մեկուսացման մեջ, դա արդյունքներ Թուրքիայի քաղաքականության, որը ըստ էության շանտաժի էր ենթարկում Եվրամիությանը, առաջին հերթին Գերմանիային, Բունդեսթագում կողմից ցեղասպանության ճանաչման բանաձևը, որը աննախադեպ է, նման բանաձև որևէ երկիր չէր ընդունել, շատ համակարգապարքակ, Թուրքիան նույնպես դնում է բավական ծանր իրավիճակի մեջ, և հիմա Թուրքիան կարծես թե փորձում է հրաժարվել իր նախորդ արտաքին քաղաքականությունից, կարծում եմ, որ պատճառներից մեկը դա էր, որ Դավութողլուն հրաժարական տվեց, հիմա արագությամբ վերականգնում է, վերականգնել արդեն հարաբերությունները Իսրայելի հետ, վերականգնում է Եգիպտոսի հետ հարաբերությունները, ըստ էության Էրդողանը կարծես թե վերադառնում է ինչ-որ իմաստով մինչ իր իշխանություն գալու ժամանակը քաղաքականության, այսինքն այն, որ կար, այսպես ասենք, քեմալիստական Թուրքիայի, որտեղ Էրդողանը գալուց հետո սա արդեն ավանդական քեմալիստական Թուրքիան չէ, բայց ինչ հաջողություններ կունենա, ես խիստ կասկածում եմ, բայց մի բան իմ համար ակնհայտ է, որ Ռուսաստանի հետ հարաբերությունների վերականգնումը կլինի բավական արագ, և միաժամանակ կարծում եմ, դա էլ ավելի կհեռացնի Թուրքիային Եվրոմիությունից և Միացյալ Նահանգներից, որը ինքնըստինքյան նորանոր խնդիրներ և լարվածության օջախներ է ստեղծելու տարածաշրջանում, նկատի ունեմ լայն իմաստով տարածաշրջանը։